Անիտ Արծաշրջանի Լուսաղբյուր գյուղում բնակիչների համար եկեղեցի ունենալն ու կառուցելը խիստ անհրաժեշտություն է դարձել, քանզի արդեն երկար տարիներ գյուղացիները հնարավորություն չունեն տեղում երեխաներին մկրտելու և պսակելու։ Մի մասն այդ արարողությունը կատարում է Գյումրու եկեղեցիներում, մի մասն էլ, ինչպես իրենք են ասում, զրկված են, իսկ գյուղում պատարագի մասնակցելը համայնքի բնակչության համար կարևոր իրադարձություն էր։ Եկեղեցի, բայց ունի մատուռներ, որոնց
Համայնքի ղեկավարի խոսքերով գյուղում խնդիրներ գրեթե չկան։ Խնդիրներ չունի, նորմալ է, նորմալ ասֆալտապատված է գյուղը, դպրոցը նորմալ է, լրանորոգված է, ու գազաֆիկացված է գյուղը 2006-ից գազաֆիկացվել է գյուղը։ Լավատես համայնքապետն այդուամենայնիվ չկարողացավ շրջանցել գյուղում կարևորագույն խնդիր համարվող ոռոգման ջրի հարցը։ Համայնքում կա նաև խմելու ջրի խնդիր։ Այս խնդիրների լուծման հարցում ևս Սամսոն Բարսեղյանն ունի դրական տրամադրվածություն։ Ոռոգման ճուշ չունի, ճրագիրը շատ ունեցել են, քանդվել է ճրագիրը, արդեն, բայց արդեն հարցերը լուծված է, ես ճրագիրը ոչ մինչև բանից, մեր Շիրակալվանից մինչև Անիպենժա ճյուղ ունենան, դեր տարիներին տասկում կլինի, մեկեն չի լինի։ Հոգեկալստյան տոնի պատարակը մատուցելով Շիրակի թեմի առաջնորդը կարևոր խնդիր համարեց գյուղում եկեղեցի ունենալը և լուսախկյուրցիներին հորդորեց մտածել այդ ուղությամբ, ինչպես նաև մկրտել բոլոր երեխաներին։ Լուսնե Պողոսյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։